Ազգային խնդիրները եւ ազգամիջյան հակամարտությունները ուշխորթային իրականության եւ հետխորթային իրականության անկախտելի մասը դարձան եւ ելնելով դրանից խորթային ազգային քաղաքականությունը քննարկվում է տարբեր դիրքերից քաղաքական, գաղափարախոսական, գիտական այն հակասականությունը, որը ուներ այդ քաղաքականությունը եւ ռետորաբանության եւ գործնական քաղաքականության առումով, իր հետ բերում է նաեւ ժամանակակից առումով գնահատականների հակասականության ազգայինի, խորթայինի այդ միջակայքում։ Այնուամենայնիվ խորթային ազգային քաղաքականության փորձ իմաստավորումը կարծում ենք այժմ էական է ներկայիս իրողությունների ավելի հստակ հասկանալու Եվ նաև անցյալը քննական իմաստավորելու առումով եւ որպեսզի մենք հասկանանք ինչ էր խորթային ազգային քաղաքականությունը իր այդ հակասականության ազգայինի եւ խորթայինի միջև անպայման մենք պետք է քննարկենք այն տեսական դրույթները կամ այն տեսական իմաստավորման փորձերը որոնք տեղի են ունեցել 20-րդ դարի սկզբին բոլշևիկյան գործիչների եւ հեղինակների աշխատություններում քանի որ երբեմն հնչում են կարծիքներ բոլշևիկյան կուսակցությունը կամ սոցիալ-դեմոկրատները անտեսում էին ազգային հիմնախնդիրները եւ իրենց նպատակը այսպես ասենք համամարտկային ցուլումն էր արդյոք այդպես էր եւ այդ ընդհանուր տեսական պատկերները ինչ առնչություն ունեն իրականության հետ 20-րդ դարի սկզբին բոլշևիկյան ղեկավարները, մասնավորապես Լենինը եւ Ստալինը, սկսեցին ուշադրություն դարձնել ազգային խնդիրների, ելնելով գործնական քաղաքականության շահերից։ Այն առումով, որ աչքի առաջ ավստրո-հունգարական կայսրությունում տեղի են ունենում ազգայնացման, ազգայնականության եւ ազգային ազատագրական շարժումներ, միևնույն ժամանակ դարասկզբի ռուսական հեղափոխությունը իր հետ նույնպես ազգային շարժումների վերեք էլ բերել եւ որպես քաղաքական ուժ, որը պետք է իր ըստ իրենց ապագայում կառավարեր ռուսական կայսրությունը, բայց արդեն խորթային մոդելով, անհրաժեշտություն էր առաջանում վերաձևակերպել կամ ձևավորել այն հայացքները ու այն մոտեցումները, թե ինչպես պետք է վերակազմավորվի հին կայսրությունը նոր իրականության պայմաններում։ Այդ իսկ պատճառով Լենինի եւ Ստալինի հանդիպումը դարասկզբին ունենում է հետաքրքիր նշանակություն։ Լենինը իմանալով, որ Ստալինը ծագումով վրացի է եւ կայսրական փոքրամասնության ներկայացուցիչ, նրան հանձնարարում է աշխատանք գրել ազգային հարցի վերաբերյալ։ Նույն հանձնարարությունը Լենինը տալիս է Ստեփան Շահումյանին, որպես մեկ այլ կայսրական փոքրամասնության ներկայացուցիչ, բայց Ստեփան Շահումյանը 18 թվականին զոհվում է եւ նրա ազգային հարցի վերաբերյալ տեսակետները հետևողականորեն չեն զարգանում։ Ստալինը այդ հանձնարարությունը 13 թվականին հրատարակում է մարքսիզմը եւ ազգային հարցը աշխատությամբ, որը միանգամից նրան բերում է ազգային հարցերի էքսպերտի կարգավիճակ բոլշևիկյան կուսակցության ներսում եւ նաեւ հետագայում։ Հետագայում ինքը նույնպես ազգային հարցերի վերաբերյալ փաստերը հայտնի է, որ ինքնուրույն էր աշխատում եւ այն գրքերի ցանկը, այն աշխատանքները, որ ինքը կատարում էր, արխիվային վավերագրերում ֆիքսված են։ Մասնավորապես 20 թվականի վերջերին, երբ խնդիր առաջացավ ձևակերպելու սովետական ազգ հասկացությունը եւ ինքը ընդդեմ էր դրան, ինքը 2 ամիս արձակուրդ վերցրեց եւ վավերագրերը պահպանել են գրքերի այն ցուցակը, որը նա պատվիրել էր եւ որը հիմա վրա նա կառուցած իր ելույթ հոդվածը ընդդեմ սովետական ազգ կոնցեպտի։ Եվ 13 թվականի այդ հոդվածը ինքը դասավ տեսական եւ գործնական քաղաքական ուղեցույց բոլշևիկյան կուսակցության համար եւ բոլշևիկյան կուսակցության ներսում 17 թվականից սկսած եւ դարասկզբին նույնիսկ երբ որ իշխանության էին առաջացան 2 հոսանքներ։ Այսպես կոչված կոսմոպոլիտական կամ ինտերնացիոնալ, որոնք շղթում են ազգերի գոյությունը եւ համարում են հեղափոխություն այդ առանձնությունների վերացման մի միջոց, եւ երկրորդ թևը պայմանականորեն ասենք ազգայնական թևը, որը մարմնավորում են Լենինը եւ Ստալինը, որոնք ընդունում են ազգերի գոյությունը որպես ռեալ իրականություն, ինքնության որոշակի ձև, որի զարգացումները իր հետ պետք է բնականորեն բերեին հետագայում
այսպես ասենք, համամարտկային հասարակության ձևավորմանը, բայց տվյալ պարագայում շատ կարևոր է ընդունել, որ այս երկու գործիչները ազգային երևույթ ընդունում են որպես ռեալ իրականություն, եւ պատահական չէ, որ այդ հոդվացի դրույթները ընդհանուր քաղաքականության մասեր դարձան, ինչպես էր սահմանվում ազգը այդ տեքստում, Ստալինի հեղինակությամբ, Ստալինը գտնում էր, որ ազգ երևույթը նոր ժամանակների ծնունդ է, կապիտալիստական հարաբերությունների արդյունք, երբ որ ձևավորվում է ընդհանուր շուկա, և նախկին էթնիկական առանձնացված խմբերը կոմունիկատիվ և տնտեսական ակտիվ կապերի մեջ են մտնում։ Միևնույն ժամանակ, ըստ իրեն, ազգային հատկանիշի կարևորագույն ատրիբուտները են դա որոշակի տարածք ունենալը, ազգային լեզվի առկայությունը, ինչպես նաև ըստ իրեն ազգային հոգեկերտվածքը և ազգային մշակույթը։ Նա համարում էր, որ այս բոլորի համախումբն է թույլ տալիս մարդկային խմբին սահմանելու ազգ, որը պատմականորեն ձևավորված հանրույթ է։ Ինքը օրինակ էր բերում առայն, որ օրինակ մենք չենք կարող ըստ իրեն միջնադարյան վրացիներին համարել ազգ, որովհետև իրենք ֆեոդալական տարբեր իշխանությունների միջև բաժանված են, թեև խոսում են միևնույն լեզվով, բայց ընդհանուր միասնական տարածքի մեջ չէին ապրում։ Իսկ ինչպես էր սահմանվում ազգային հիմնախնդիրների լուծումը, այն, որ սոցիալիստները, սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը և մասնավորապես բոլշևիկները, որպես ազգային հիմնախնդիրների լուծման միջոց և նպատակ համարում էին ազգային ինքնորոշումը, բայց տարածքային հիմքի վրա։ Դա համարվում էր առաջադիմական քայլ, ի տարբերություն այդ ժամանակ կար քննարկումներ երկրորդ մոդելի շրջանում, որ մեկ միասնական պետության մեջ կարող են լինել ազգային ավտոնոմիաներ ոչ տարածքային հիմքի վրա։ Եվ բոլշևիկյան մոտեցումը այն էր, որ ցանկացած ազգային հանրույթ իրավունք ունի ինքն իրեն որոշելու իր ապագա ճակատագիրը։ Եվ հոկտեմբերյան հեղափոխությունից հետո առաջին դեկրետներից մեկը հենց Ռուսաստանի ազգությունների մասին դեկրետներ, որտեղ սահմանվում էր իրավահավասարություն և ազգային ինքնորոշում։ Սա պետք է նկատի ունենալ, որ 17 թվի դեկտեմբերին Ռուսաստանի խորհրդային կառավարությունը ընդունեց մեկ դեկրետ արևմտահայերի հետ կապված, այդ դեկրետը կոչվում էր Թուրքահայաստանի մասին դեկրետ, որպես արևմտահայության լուծման խնդիր, միջոց դիտվում էր արևմտահայերի ինքնորոշումը որպես հայկական հարցի լուծման մի ձև։ Սակայն հայտարարված գաղափարախոսական դրույթները իշխանություն գալուց հետո իրենց հետ բախվում էին արդեն կոնկրետ քաղաքական իրականությանը և քաղաքական շահերին։ Եվ 17-ից 20 թվականները բոլշևիկները շատ հաջողությամբ իրականացրեցին ազգայնական հողը իրենց ընդդիմադիրների տակից վերցնելու քաղաքականությունը, խոստանալով ինքնորոշումներ կայսերական ճնշված փոքրամասնություններին և իրենց կողմն ապահովելով այդ փոքրամասնություններին ընդդեմ Սպիտակ գվարդիականների կամ իրենց քաղաքական հակառակորդների։ Այդ զիջման արդյունքը եղավ արդեն օրինակ Թաթարական Հանրապետության և Բաշկիրական Հանրապետությունների ձևավորումը, իսկ Հյուսիսային Կովկասում Իսլամական լեռնականների կողմը իրենց գրավելը հանգեցրեց նրան, որ կանանչ կարմիր այդ զինված ջոկատները սկսեցին պայքարել բոլշևիկների համար ընդդեմ Սպիտակ գվարդիական նախկին կայսրությունը մարմնավորող ուժերի։ Եվ 20 թվականի քաղաքացիական պատերազմն ավարտելուց հետո արդեն նոր իրավիճակում խնդիր առաջացավ ձևակերպել ազգային քաղաքականության արդեն նոր մոդել խաղաղ պայմաններում։ Եվ այդ ձևակերպումը իր բովանդակությունը ստացավ 23 թվականին, դա մի ամբողջ քաղաքական դեբատների և քննարկումների մի համախումբ էր, որտեղ հիմնական շեշտադրումները կատարվեցին ազգային քաղաքականությունը սահմանելու ուղղությամբ, ելնելով այն տեսական դրույթներից, որ արդեն իրենք սահմանել էին դարասկզբին, թե ինչ բան է ազգը, և արդեն նոր պայմաններում, թե ինչպիսի քաղաքական կառուցվածք ու կազմակերպված ձև այն պետք է ունենա։ Բոլշևիկյան փիլիսոփայությունը ելնում էր այն հանգամանքից, որ կա հասարակական զարգացման առաջադիմություն, և բոլոր խմբերը այս կամ այն ֆորմացիան պետք է հաղթարեն։ Ըստ այդմ էլ իրենք սահմանում էին, որ կան առաջադեմ ազգեր և մշակութապես հետամնաց։ Հետամնաց չէին օգտագործում, որտեղ դա համարվում էր կոլոնիալ դիսկուրս, այդ մշակութապես հետամնաց տերմինն էին օգտագործում, և այս երկու մոդելների սահմաններում իրենք սահմանեցին նաև որն է իրենց համար արևմուտքը կամ արևմտյան ազգերը և որոնք են արևելյան ազգերը։ Արևմտյան ազգերը ըստ բոլշևիկների դրանք առաջադիմական և արդեն արդիականացված ազգերն էին,
տակ ըստ բոլշևիկյան այդ կատեգորիզացիայի մտան ընդհանրապես խորհրդային միության 6 ժողովուրդներ, դրանք են ռուսները, ուկրաինացիները, վրացիները, գերմանացիները եւ հայերը, որոնց մշակութային արդիականացումը համարվում էր կայացած եւ լրացուցիչ ազգային մշակութային նախագծերի կարիք համարվում էր, որ նրանք չունեն։ Իսկ այ արևելյան ազգերը, օրինակ 20-ական թվականների կատեգորիզացիայով, մոտավորապես իրենք սահմանեցին 97 ազգություններ, որոնց անպայման պետք է ադմինիստրատիվ ձևով արդիականացնել, որպեսզի նրանք որոշակի մակարդակի հասնեն։ 20-ական թվականների այդ քաղաքականությունը ընդունված է համարել կորենիզացիա, բայց Ստալին օգտագործում էր ազգայնացում տերմինը։ Դա ինչ էր նշանակում, որ յուրաքանչյուր ազգ իրավունք ունի որոշակի տարածք ունենալու, այսինքն ազգը սահմանվում է տարածքով, երկրորդ այն պետք է ունենա իր էլիտան, վերնախավերը, եթե չունի էլիտա, այն պետք է ստեղծել։ Երրորդ, նրանք պետք է անպայման ունենան գրական լեզու, որպես արդիականացման չափանիշ, եւ չորրորդ, նրանք պետք է ունենան անպայման ազգային մշակույթ։ Թե ինչ բան էր ազգային մշակույթը, Ստալինը դա չսահմանեց, եւ հետագայում կիրառության մեջ մտավ ձևով ազգային բովանդակությամբ սոցիալիստական բանաձևը։ Եվ ըստ էության հասկանալու համար, թե ինչպես էր ազգայինը մեկնաբանվում մշակութապես, ըստ էության դա սիմվոլների, խորհրդանիշերի մի համակարգի ընդունումն էր, որը իր մեջ ենթադրում էր, ասենք որ յուրաքանչյուր խումբ պետք է ունենա թատրոն, դպրոց, այբուբեն, տարաս, խոհանոց եւ այլն եւ այլն, ինչ որ միտեղ ֆոլկլորային համակարգեր, բայց խորհրդանիշերի միջոցով։ Այստեղ պետք է նկատի ունենալ, որ ավանդույթը որպես ազգային ի սկզբանե մերժվում էր, որովհետև ավանդույթները համարվում էին հետամնացություն, ասենք օրինակ մահմեդական իրակ ժողովուրդների մոտ հիջաբի կրել, ասենք հարսնացուների առևանգումը եւ այլն, դրանք դիտարկում էին հետամնաց երևույթներ եւ դրանց դեմ պայքարեր մղվում, ինչպես նաեւ կրոնը։ Բայց սիմվոլները դառնում են նոր ազգային իրականության բաղկացուցիչ մաս։ Եվ մինչև 30 թվականը, մինչև 20-ական թվականների վերջը, ազգային քաղաքականությունը բնութագրվում էր փոքրամասնությունների շքերթով եւ փոքր ինքնությունների վերահայտնաբերմամբ եւ խրախուսման միջոցով ընդդեմ ռուսականության։ Այստեղ շատ պետք է ընդգծել, որ մինչև 30 թվականը կար պետականորեն հակառուսականություն եւ փոքրիկ խմբերին խրախուսելը դիտվում էր, այսպես ասեմ, կայսերականության դեմ։ Եվ ռուսերեն լեզուն, ռուսական կադրերը աստիճան 20-ական թվականներին դիտվում էին ավելի ցածր կարգավիճակի վրա, քան հետագայում։ Այստեղ պետք է ընդգծել, որ տրվում էին նաև այբուբեններ, այսինքն այն ժողովուրդները, որոնք չունեն գիր, նրանց համար ստեղծվում էին այբուբեններ։ Բայց ինչ գրության հիման վրա նպատակահղված ձևով ընտրվեց լատինական այբուբենը, որովհետև կիրիլյանը համարվում էր կայսրականության խորհրդանիշ։ Ավելին, այն ժողովուրդները, որոնք արդեն իսկ ցարական Ռուսաստանի պայմաններում կիրիլյան այբուբենը էին սկսել օգտագործել, դա փոխարինվեց լատինական այբուբենով։ Եվ մինչև 30-ական թվականները, այսպես ասենք, նախկին կայսրական փոքրամասնությունների ինքնությունների, այսպես ձևավորման, քաղաքական ձևակերպման մի շքերթ էր եւ քաղաքական կառուցվածքն էլ էր շատ տարբեր հետագա քաղաքական կառուցվածքից, նախ շատ բազմաշերտ քաղաքական սանդղակ սահմանվեց փոքրամասնությունների համար, սահմանվեցին այնպիսի միավորներ, ինչպիսիք են ազգային կոլտնտեսություններ, ազգային գյուղխորհուրդներ, ազգային շրջաններ, հետագայում ազգային օկրուգներ, ինքնավար հանրապետություններ եւ այլն, այսինքն յուրաքանչյուր անհատ ազգային իր պատկանելիությունից ելնելով ասոցացվում էր որոշակի տարածքի եւ ադմինիստրատիվ միավորի հետ։ 30-ական թվականներից սկսած քաղաքականության մեջ որոշակի փոփոխություններ են տեղի ունենում։ Նախ մինչև 30-ական թվականները ասպարեզ է իջնում ժողովուրդների եղբայրություն տերմինը, կարգախոսը, որը իր մեջ նախ սոցիալիստական բովանդակություն ուներ այն առումով, որ դա ենթադրում էր եղբայրական դաշնություն հավասար ժողովուրդների։ 30 թվականից սկսած, երբ որ խորհրդային միությունը սկսեց անցում կատարել ինդուստրիալիզացիա եւ կոլեկտիվացման, դա ենթադրում էր կենտրոնացում եւ ավելի քաղաքական հավատարմություն եւ քաղաքական, այսպես ավելի կայուն միավորների վրա հիմնվելու անհրաժեշտություն։
Միևնույն ժամանակ կոմունիստական կուսակցության ներսում շարունակվում էր ազգայնականների եւ կոսմոպոլիտների վեճը, ինտերնացիոնալիստների վեճը, եւ ինտերնացիոնալիստները կողմնակից են սովետական ազգ ձևակերպմանը եւ քաղաքականությունը որ հետագայում որպես խորհրդային ազգ ձևավորելու այսպես ստրատեգիային եւ ազգայնական թևը շարունակում էր մարմնավորել Իոսիֆ Ստալինը եւ 30 թվականին նա կատեգորիկ ձևով մերժեց սովետական այդ եզրույթը թեւ այն մնաց ռետորաբանության մեջ սակայն ինքը սահմանեց որ ազգային մշակույթների զարգացումը եւ ազգային ուղղությամբ զարգացումները մնում են իրենց հիմնական ազգային քաղաքականության մեջ եւ ինքը գտնում էր որ ազգայինի հագեցման միջոցով է հնարավոր հասնել սոցիալիստական հասարակության կառուցմանը եւ սակայն 30-ական թվականների նոր երևույթի հետ եկավ ունենալու համար հավատարիմ այսպես ասենք առանցք նոր շեշտադրումներ կատարվեցին չնայած նախկին կորենիզացիան չփոխարինվեց կամ հետքալ չկատարվեց այն որ խորհրդային հանրապետությունները սահմաններում էին Մոսկվայի համար դա որոշակի առումով ռիսկային էր դարձնում կոլեկտիվացման եւ ինդուստրիալիզացիայի ընթացքում հնարավոր քաղաքական հետևանքները անջատողականության եւ ազգայնականության եւ նրա համար կարեւորվում էր միջուկը որպես այդպիսին եւ 30-ական թվականներից սկսած կամաց-կամաց սկսեց ռեաբիլիտացվել ռուսական գործոնը Հետաքրքրական է, որ մինչև 32 թվականը խորհրդային պաշտոնական գրտեքստերում արգելվում էր օգտագործել ասիմիլյացիա տերմինը որպես գաղութային տերմին։ Այդ թվականից սկսած զուշորեն սկսեցին օգտագործել կամավոր ասիմիլյացիա տերմինը, նկատի ունենալով այն խմբերին, որոնք ըստ էության երկլեզուի են եւ նրանց պետք է հնարավորություն տալ ընտրելու իրանց ուսուցման, կրթության եւ հաղորդակցության լեզուն։ Այս քաղաքականության վերջնական ձևակերպումը տեղ գտավ 36 թվականի սահմանադրության մեջ եւ այս անգամ հիմքը հանդիսացան խոշոր էթնոհավաքականությունների ձևավորումը, նախկինում փոքր ինքնությունների խրախուսման միջոցով։ Այդ խոշոր հավաքականությունների առանցքը դարձավ արդեն ռուսերենի եւ ռուսական ժողովրդի կամ ասպես ռուսական գործոնի ակտիվացումը եւ Իոսիֆ Ստալինը ասպարես նետեց մեկ այլ կարգախոս դա ժողովուրդների բարեկամություն եզրույթն էր որտեղ առաջին դերը վերապահված էր արդեն ռուս ժողովրդին որպես միջնորդ մյուս բոլոր ժողովուրդների բարեկամական հարաբերությունների իրականացման համար ռուսական գործոնի ակտիվությունը ինչով էր թելադրված ինդուստրիալիզացիան ենթադրում էր կադրային եւ այլ տիպի խնդիրներ Եվ օբյեկտիվորեն ցարական ժամանակներից ելնելով միջին եւ բարձր մասնագիտական ցանցը նախկին ռուսական կայսրության տարածքում դա ռուսական կամ ռուսալեզու զանգվածներ համարվում։ Կորենիզացիայի շրջանում ռուսախոս զանգվածը հայտնվեց երկրորդական դիրքերում, քանի որ նպատակաուղված ձևով առաջին պլանային մղվում ազգային զանգվածները։ Եվ ինդուստրիալիզացիան ենթադրում էր կադրային եւ մասնագիտացումներ եւ նաեւ քաղաքական հենարաններ եւ բոլշևիկյան կուսակցության համար այդ դրան կարող էին լինել ռուսալեզու զանգվածները կամ ռուսախոս զանգվածները եւ 30-ական թվականներին այդ ռեաբիլիտացիան թելադրված էր այդ հանգամանքով նաեւ եւ տեղի ունեցավ նաեւ ռուսերեն լեզվի երկրորդ լեզվի որպես գործածման իրավական ձևակերպումները խորհրդային հանրապետություններում բացառությամբ Վրաստանի եւ Ադրբեջանի այստեղ հարկ է ընդգծել Հայաստանի ու Վրաստանի խնդիրը ազգային քաղաքականության համատեքստում ինչպես արդեն ասացի իրենց փաստաթղթերում այս երկուսը համարվում էին արևմտյան ազգություններ հետաքրքրական է որ 23 թվականի ազգային քաղաքականությանը նվիրված իրենց որոշումներում Հայաստանի եւ Վրաստանի 18-ից 20 թվականների առաջին հանրապետությունների ազգային մշակութային քաղաքականությունները համարվեցին մոդելային եւ որպես մոդել ընդունվեցին մյուս բոլոր ժողովուրդների քաղաքականությունների մշակման համար։ Եթե մյուս ժողովուրդների համար դիրեկտիվային կամ վարչական արդիականացում եւ մշակութային ու ազգային այսպես ձևակերպումների սահմաններ էր ենթադրվում, ապա հայերի եւ վրացիների համար պարզապես սահմանված, որ նրանք պետք է շարունակեն 18-ից 20 թվականներին սկսած իրենց ազգային մշակութային քաղաքականությունը։ Խորհրդային ազգային քաղաքականությունը իր հետ բերեց 36 թվականից հետո դա մի նոր շտրիխ ավելացրեց, եթե դարասկզբի
Ստալինը այսպես ասենք կոնստրուկտիվիստ էր եւ ազգի ձևավորման ժամանակաշրջանը համարում էր կապիտալիստական հարաբերությունների սկիզբը, ապա 36 թվականից հետո տեղի ունեցավ, այսպես ասենք, ինք ազգային ինքնությունների պատմականացում եւ այսպես այն, որ յուրաքանչյուր ազգություն պետք է ունենա նաեւ իր պատմական անցյալը, իր հերոսներին, դա ձևակերպվում էր ազգային կատեգորիաների միջոցով եւ նաեւ այն, որ անձնագրերում արդեն սպարտադիր պայման որ նշվեց ազգությունը, որը փոփոխման ենթակա չէր, այսինքն վարչականորեն սահմանվում էր ազգային պատկանելությունը։ Միևնույն ժամանակ ազգային ֆոլկլորային այդ ինքնությունը, որը ապակաղաքական էր, ազգային մշակույթի առումով բավական հագեցման բերեց։ Կենտրոնական իշխանությունները ենթադրում էին, որ դա պետք է կոմպենսացնի քաղաքական ազգայնականությունը, եւ խրախուսելով մշակութային ազգայնականությունը, նրանք հույս ունեն վերահսկելու քաղաքական ազգայնականությունը, եւ քաղաքական ազգայնականության յուրաքանչյուր երևույթ խստորեն պատժվում էր կամ ենթադրաբար որոշակի վտանգներ ռիսկերից ելնելով տեղի են ունենում պատիժներ, եւ 30-ականներին ինդուստրիալիզացման ժամանակաշրջանի հետ մեկտեղ առաջ եկած այնպիսի հասկացություն, որոնք են թշնամի ժողովուրդներ այդ տերմինը, դրա տակ ենթադրվում էին այն ժողովուրդները, որոնք ունեին արտերկրյակապեր եւ մշակութապես նրանք կարող էին ընկնել արևմտյան ազդեցությունների տակ։ Եվ հենց Ստալինյան ժամանակաշրջանում սկսեցին տեղի ունենալ կոլեկտիվ այդպես պատժի, պատժիչ գործողություններ, դեպորտացիաների կամ մասնակի կամ ամբողջական բռնագաղթերի միջոցով։ Ըստ էության, բոլշևիկյան ազգային քաղաքականությունը լուծեց իր առջև դրված հետևյալ խնդիրները. նախ ազգային մշակույթ երևույթի բովանդակությունը ըստ էության նրանք նաև լցրեցին, թեև ի սկզբանե նրանք համարում էին, որ դա պետք է լիներ խորհրդանիշերի համակարգ։ Մյուս այնը, որ նրանք ըստ էության ձևավորեցին ազգային էլիտաներ, ազգային վերնախավեր, այն, որ ազգային լեզուները սկսեցին մասսայական կիրառվել, եւ հաջորդը այն, որ տեղի ունեցավ ազգային ինքնագիտակցության մասսայականացումներ ազգային խմբերի շրջանակներում, եւ ըստ էության խորհրդային իրականության պայմաններում ազգայինը դարձավ միակ այն ինքնությունը, որը վերաիմաստավորման էր ենթարկվում, իսկ խորհրդային ինքնությունը մնում էր հռետորաբանության սահմաններում, եւ խորհրդանիշերի եւ ինքնընկալումների այդ բովանդակությունը ըստ էության ձևավորեց նաեւ իրական սահմանները եւ իրական բովանդակությունը այն երևույթի, որը մենք կոչվում ենք ազգային։